Աղմկահարույց գործի քննություն Շենգավիթի դատարանում ներգրաված են պետական, քաղաքական, ռազմական ու մշակութային գործիչներ, այդ թվում ազգային անվտանգության ծառայության նախին տնօրեն ընդդիմադիր հայրենիք կուսակցության նախագահ Արթուր Վանեցյանը։ Նրանք մեղադրվում են Նիկոլ Փաշինյանի սպանության նախապատրաստման մեջ։ Վանեցյանի փաստաբան Լուսինե Սահակյանը համարում է, որ տեղի ունեցողը քաղաքական հետապնդում է, իսկ հրապարակված ձայնագրությունները, որոնցում արձարծվում է նաև իր պաշտպանյալի անունը, շատ հարցեր են առաջացնում։ Մեղադրանք է առաջադրել Արթուր Վանեցյանին Կրկինապորինի ընդվորում 35-300 և 35-305, այսինքն իբրև թե իշխանության յուրացման և Նիկոլ Փաշինյանի սպանության նախապատրաստության համար։ Մեղադրանքը ակնհայտ ապօրինի, մեղադրանքի բովանդակությունը ակնհայտ անհասկանալի և մեղադրանքի էությունը չի էլ պարզաբանվել։ Մենք պահանջել ենք, որպեսի բացահայտվի, թե ովքեր են խոսացող անձինք, որովհետև խոսակցություններից պարզ չէ, թե ովքեր են խոսում, և այդ անձանց հետ կազմակերպել առերեսում, որպեսի եթե այդ անձը նկատի ունի Վանեցյան, կոնկրետ Արթուր Վանեցյանին, հասկանալի լինի, թե ինքը ինչի մասին է ընդհանրապես խոսում, եթե նա կպնդի, որ Վանեցյանը ինչ-որ հնարավոր հանցագործության հետ առնչություն ունի, ապա մենք կարողանանք հարցեր տալ այդ անձին, եթե այդպես չէ, ապա մենք կարողանանք հարցեր ուղղել այն անձին, ով կարողանա վկայել Արթուր Վանեցյանի անմեղությունը։ Փաստաբաններից բացի դատարանի բակում էին նաև Վանեցյանի ընտանիքի անդամները, թիմակիցներն ու գործընկեր կուսակցությունների ներկայացուցիչները։ Այստեղ էին նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորները։ Նիկոլ Փաշինյանն ի վիճակի չէ պաշտպանել Հայաստանի պետական շահերը, համոզված է հայրենիք կուսակցությունից Խաչիկ Գալստյանը։ Նման կերտ մեղադրանքը ընդհանրապես թիթեռնիկի կյանք է ունենալու։ Մեկ տարի շարունակ սա երևի 6-րդ, 7-րդ, 8-րդ արդեն քրեական հետապնդումն է, որ իրականացվում է ԱԾ նախկին տնօրենի հայրենիք կուսակցության նախագահի հանդեպ։ Ոչ մի մեղադրանք չի հաստատվել։ Ես վստահ եմ, որ սա էլ այդ նույն թղթի նման, այս իր փողոցներին, իր ֆեյքերին շեղելու, մարդկանց ուշադրությունը շեղելու, 10,000 քառակուսի կիլոմետր հայրենի տարածքը կորցնելու, 5,000-ից ավելի զոհերի այդ տսկիցը շեղելու, տասնյակ հազարավոր վիրավորներին ուշադրությունը շեղելու, փողոցներին կերակրելու, ֆեյսբուքյան իրականությունը լցնելու կեղծ օրակարգն է, սիրելի ժողովուրդ, իմացեք, ԱԾ նախկին տնօրենը, եթե նման մտադրություն ունի, Եթե նման մտադրություն ունենար, ժողովուրդ ջան, այդպիսի մտադրությունը վաղուց իրականացված կլիներ։ Հայաստանի Հանրապետական կուսակցության խոսնակ Էդուարդ Շարմազանովը բոլոր խնդիրների լուծումը տեսնում է վարչապետի հրաժարականի մեջ։ Այդ խնդիրներից գլխավորը Արցախի հարցն է համարում։ Նշում է, որ առաջիկա բանակցություններում Նիկոլ Փաշինյանը չի կարող հավուր պատշաճի ներկայացնել Հայաստանի Հանրապետությունը։ Մարդ, որ կապիտուլացիայի ակտ ավտորագրել, մարդ, որի վրա Ալիևը ծիծաղում է, ինչ ասես ասում է, հոզ միշ ստատուս, եսի միջ, ոնց է գնալու Ալիևի հետ, կամ համանախագահ երկրների ղեկավարների հետ, բանակցի ու պաշտպանի մեր շահերը, ով պտի պաշտպանի մեր շահերը, նա ով հանգեցրել այս պատերազմին, իր հիմարուան հետ հետ քայլերով, նա ով կապիտալացիայի ակտ ստորագրել, նա ով 44 օր շարունակ ձեզ բոլորիդ խաբել է, որ հաղթում ենք, ու ամեն օր տալով ավելի շատ զոհեր։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորները վստահ են, սա անդիմությանը լրացնելու հերթական փորձն է, ինչը ամենևին էլ զարմանալի չէ։ Երբ որ մենք տեսնում ենք, որ 1-2 օրվա ընթացքում քաղաքական բոլոր 17-16 կուսակցությունների առաջնորդների դեմ տարբեր տեսակի քրեական գործեր են հարուցվում, տարբեր տեսակի այսպես մեղադրանքներ են առաջադրվում, սա մեզ հիմք է տալիս ենթադրելու, որ դրանց իրավական հիմնավորվածությունը և իրավական հիմքը բացարձակ զրո է, և որ դրանք բացարձակապես շինծու մեղադրանքներ են, շինծու այսպես իրավական գործընթացներ են, որոնցով իշխանությունները ընդամենը փորձում են լրացնել իրենց քաղաքական ընդդիմախոսներին, սակայն 1-2-3 անգամ 50 քաղաքական գործիչների կալանավորելով, ձերբակալելով, տարբեր քրեական գործեր սարքելով նրանց դեմ, իշխանություններին չի հաջողվելու լրացնել այն 100 հազարավոր մեր հայրենակիցներին, որոնք այսօր իրենց արդարացի բողոքի ձայնն են բարձացնում, իրենց խնդիրների մասին են բարձրացնում։ Միևնույն է, համաժողովրդական ցասումի ալիքը այլևս անկասելի է և պայքարը շարունակվելու է, և Նիկոլ Փաշինյանի օր առաջ հեռացումը այլևս չունի որևէ այլ ընտրանք։ Իվետա Տոնոյանի խոսքով ընդդիմությանը լրացնելու փորձեր են արվել նույնիսկ ֆիզիկական սպառնալիքների տեսքով, վկայակոչում է ԲՀԿ-ական պատգամավորներին ուղղված նամակներն ու զանգերը։
մեզ հետ կապված կոնկրետ զինված բանդաների իջվել է հրահանգ անձնական հաշվարդարներ տեսնելու։ Այս մասով մենք ասում ենք, որ եթե հանկարծ մեզանից որևէ մեկի հետ, մեր խմբակցության պատգամավորներից որևէ մեկի հետ կամ մեր ընտանիքի անդամների հետ որևէ բան պատահեց, դրա միակ պատասխանատուն վարչապետ Նիկոլ Փաշինյանն է լինելու։ Թույլ տվեք, հավելեմ, 2 րոպե առաջ խնդրեմ, խնդրում եմ ֆիքսեք, այս անձնավորությունը զանգարել է, խնդրեմ, Կարեն Հարությունյանը, միջալոց այսպիսի սկրիններ մենք կարանք տրամադրենք հազարավոր, դե պարզ է, որ այսպես, ու չգիտեմ, ֆեյք է, ֆեյք չի, զանգել է Տիկին Զորաբյանին և բացի այդ ամենալգտի հայհոյա, խնդրեմ, հայհոյա խառը, չգիտեմ ինչերով, հա, սպառնացել է հաշվի արդար լինել անձամբ իր հետ և իր ընտանիքի հետ, մենք ստանում ենք բազմաթիվ այդպիսի սպառնալիքներ Սատիկին Զորաբյանին, որպես օրինակ հենց նոր մի վարկյան առաջ, չէ, ինքը բլոկում է, երկրորդը, եթե ուզում եք ծանոթանալ այն մարդկանց, հա, այսպես կոչված իբր ազատամարտիկ, որովհետև չեմ պատկերացնում ազատամարտիկ, ով համաձայն է, որ Արցախը անցնի թուրքերին, պարզապես չեմ պատկերացնում այդ մարդիկ, որ լալա հաչարց են շոր բաներ են խոսում, այո, դուք կարող եք ազգային ժողովի փոխոսնակտիկին Լենա Նազարյանի էջը մտնեք և տեսնեք, թե ինչպես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխոսնակ Լենա Նազարյանը պրոպագանդում է և տարածում է սպառնալիք ֆիզիկական հաշվի հարդար լինելու ընդդիմախոսների դեմ, սա է այսօրվա իշխանության ոճը։ Որն է իրավիճակից դուրս գալու ելքը, Իվետ Ատոնոյանի խոսքով, ամեն ինչ պարզ կդառնա առաջիկա հանրահավաքում։ Թիվ 1 հարցը, որի մասին մենք խոսել ենք, պետք է ևս մեկ անգամ վերահաստատենք, որևէ մի քաղաքական ուժ այսօր իշխանության համար չի պայքարում։ Մենք ասել ենք, որ վտանգված է մեր հայրենիքի անվտանգությունը, մենք ասել ենք, որ վտանգված է Արցախի մնացած այն փոքրիկ հատվածի անվտանգությունը, եւ Նիկոլ Փաշինյանը, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, այլևս զրկված է եւ բարոյական եւ իրավական իրավունքից լինել Հայաստանի եւ Արցախի անվտանգության երաշխավորը, եւ այստեղ ամենաառանցքային հարցը Նիկոլ Փաշինյանի հերացումն են, անձերի հետագա կառավարության կազմի կամ վարչապետի թեկնածուի հետ կապված հարցերը, կարծում եմ, որ ոչ թե երկրորդական, այլ 100-երորդական են, այստեղ գերխնդիրը կոնկրետ Հայաստանի Հանրապետության անվտանգությանը եւ Արցախի անվտանգությանը սպառնացող Նիկոլ Փաշինյանի այսպես գործոնի շարունակությունն է։ Առաջիկա անելիքների ճանապարհային քարտեզը կհրապարակվի վաղվա հանրահավաքին, որը տեղի է ունենալու Ազատության հրապարակում ժամը 17:00-ին։ Կներկայացվի նաեւ ստեղծված իրավիճակի գնահատականը։ Վաչիկ Գրիգորյան, Արման Թովմասյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։